Եվ համոզված եմ, որ օրերցօր ավելի է մեծանում պատասխանատվությունը։ Ձեզ չեն արդյոք վախեցնում այդպիսի խնդիրները։ Ժողովուրդը այսօր կոնկրետության, վստահության, ադեկվատության ու հոգատարության կարիք ունի։ Բաներ են այդ եզրահանգումները։ Ես չեմ ուզենա, որ քաղաքականությունը մեզ որևէ կերպ կարողանա բաժանել քաղաքական մյուս ուժերից, որոնք որ մասնակցում են, որոնց եք համարում ձեր մրցակից։ Գրեթե ոչ մեկի ինդիմադիր լինելուն չեմ հավատում։ Ընտրվելու դեպքում ինչպես եք պատրաստվում աշխատել այլ քաղաքական ուժերի հետ։ Մենք որևէ մեկին հակառակորդ նույնիսկ չենք տեսնում, մենք տեսնում ենք մրցակիցներ, որոնք են այն կարևոր պատճառները, որ վանաձորցին պետք է ձայնը տա հենց ձեր թիմին։ Ես գիտեմ, որ խոստում չկատարելու մի օրն էլ է խոստումնազանցություն։ Միգուցե դա ձեզ չգոհացնի այդ արտահայտությունը, բայց ամենը ես ռեալությունների հետ հաշվի նստող մարդ եմ։ Քաղաքականությունը եթե ներ չի սիրում, այնուամենայնիվ ընտրվելու դեպքում կարծում եմ շատ ճիշտ բնորոշում։ Տեսակետ Կարեն Արշակյանի հետ, երեքշաբթի մոլորակ լրատվականից անմիջապես հետո 21:40-ին Ֆորտունայի եթերում։